դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մարմիններից ոչ մի արձագանք չկա։ Մենք ես ելույթ եմ ունենում այս թեմայով, այսպես ձեզ ասեմ, առնվազն 3 տարի եւ ոչ մի արձագանք չի եղել, բացի պաշտպանողական ինչ-որ սենց ոչ մի բան չասող հայտարարությունների։ Ես ցանկանում եմ հիմա անցնել ամենակարևորին, որովհետև մենք այսօր գտնվում ենք շատ ծանր կացության մեջ, շատ վտանգավոր իրավիճակում է գտնվում եւ Հայաստանը եւ Արցախը։ Երկու խոսք ցանկանում եմ ասել նրա մասին, որ Հայաստանում դեռևս չի գործում արգելքը Թուրքիայից, Պակիստանից եւ Ադրբեջանից սննդամթերք ներմուծելու համար։ Բազմիցս անդրադարձել եմ այդ հարցին, բազմիցս զգուշացրել եմ պատկան մարմիններին, որ եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ Պակիստանը խորապես ներգրաված են կենսաբանական զենքի կուտակման եւ տարածման գործընթացներում։ Դա մնացել է անպատասխան։ Այսօր, երբ որ արդեն մենք կանգնել ենք այն եզրագծին, երբ որ ակնհայտորեն Թուրքիան եւ Ադրբեջանը սպառնում են Հայաստանի անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը, գտնում ենք անհրաժեշտ օր շուտ դադարեցնել գյուղատնտեսության նախարարի 2013 թվականի հրամանը, համաձայն որի հանվում է արգելքը Թուրքիայից եւ Ադրբեջանից Հայաստան կենթանական հումք-մթերք եւ սննդամթերք ներկրելու վրա։ Պետք է նաեւ տեղեկացնեմ, որ հիմնական հիվանդությունների հարուցիչները տարածվում են հենց 2013 թվականին նախարար Սերգո Կարապետյանի տխրահռչակ 114A, եթե չեմ սխալվում, հրամանով։ Ուրեմն ինչ եմ ցանկանում ասել պարոն Կոչուբաևի օնի ՄԱԿ-ի հարցի վերաբերյալ։ Ուրեմն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը այս տարվա մարտին զգուշացրել էր, որ կա շատ բարձր ռիսկ, որ կարող է կենսաբանական վարակիչ հիվանդությունների հարուցիչները օգտագործեն որպես կենսաբանական զենք, այդ վտանգը իրատեսական է եւ կոչ արել թույլ տվեք պարոն Կոչուբաև։ Կոչ արել բոլոր երկրներին, որոնք դեռևս չեն վավերացրել կենսաբանական զենքի չտարածման մասին կոնվենցիան, շտապ վավերացնել դրանք։ 173 երկիր է միացել դրանց, 14-ը դեռ ոչ։ Այստեղ այդ 14-ի մեջ են նաև Չադը, Ջիբուտին, Կիրիբատին, Նամիբիան, այդ երկրները հիմնականում մեր համար այդպիսի վտանգ չեն ներկայացնում, քանզի այնտեղ արդեն ներկա են ԱՄՆ լաբորատորիաները, նրանք ամեն ինչ պահում են իրենց հսկողության տակ, բայց այստեղ կա նաև Իսրայելը։ Հիմա ցանկանում եմ անդրադառնալ Իսրայելին, որի հետ Հայաստանը 2018-ին իշխանության բռնազավթումից հետո ակտիվ աշխատանքներ է տանում երկկողմանի հարաբերություններ ստեղծելու համար։ Ինչպես մենք բոլորս գիտենք, Իսրայելը Ադրբեջանի հիմնական զենք մատակարարողներից մեկն է հանդիսանում եւ Իսրայելի գործընկերը։ Իսրայելը նաև ԱՄՆ-ն է դա ճանաչում, որ հանդիսանում է դեռևս միակ երկիրը, որը ունի չհայտարարագրված կենսաբանական զենքի պաշար, ընդ որում ոչ հայտնի կենսաբանական զենքի պաշար։ Ցանկանում եմ հրավիրել ձեր ուշադրությունը այն փաստի վրա, որ Իսրայելը Ադրբեջանին մատակարարում է, Իսրայելը ունի Իսրայելի կենսաբանական անվտանգության ինստիտուտը, Զիոնը, որտեղ է մի վարքեն գրել է, այստեղ կարող է այստեղ եմ նշել, պարոն Կոչուբաև։ Ինստիտուտ of Biological Research, կենսաբանական հետազոտությունների ինստիտուտը Նեզիոնը գտնվում Տել Ավիվի կողքը, ենթարկվում է ուղղակի Իսրայելի վարչապետին։ Հուժ գաղտնի պայմաններում է գործում, աշխատում է այնպիսի կենսաբանական զենքերի վրա, որոնք պարունակում են ժանտախտ, մարդու ժանտախտ, էբոլա եւ այլն։ Իսրայելը ուշադրություն չի դարձնում որևիցե մի զգուշացման վրա, նա չի միանում կոնվենցիային եւ հայտարարում է, որ չի էլ պատրաստվում միանալ։
Շատ պրոյեկտներ արվում են Իտալիայի հետ միասին, 3 միլիոն եվրոյի այս վերջերս պրոյեկտներ են սկսել կենսաբանական զենքի, այս համատեքստում ձեր ուշադրությունն եմ հրավիրում վերջերս Իտալիայի հակահայկական դիրքորոշումը Արցախյան հարցում, որը գերադասեց Ադրբեջանի հետ կապը, հիմնավորելով, որ սա տնտեսապես Իտալիային ավելի արդյունավետ կլինի Իտալիայի համար։ Իտալիան այն երկիրն էր, որը միշտ հայտնի էր իր պրոհայկական կեցվածքով եւ պրոհայկական հայտարարություններով, բայց այս տարի արդեն իսկ նա կտրուկ շրջադարձ կատարեց եւ իր աջակցությունը հայտնեց Ադրբեջանին։ Այս անդրադառնալով Իսրայելին, պետք է նաեւ նշեմ, որ Իսրայելը F-16 կործանիչներ է մատակարարում մեր հարևան չարորակ պետական նորագոյացությանը, դրա մասին ինձ թվում է մեր պաշտպանության նախարարությունը շատ լավ տեղյակ է, բայց ինձ թվում է պաշտպանության նախարարությանը շատ հետաքրքիր կլինի իմանալ, որ Իսրայելի բոլոր F-16 կործանիչները հարմարեցված են կենսաբանական զենք կիրառելու համար, հատուկ հարմարեցված են կենսաբանական զենք բեռնելու եւ նրանով գրող կատարելու համար, ինչը հատուկ չէ F-16 կործանիչների համար։ Դա պարզապես ի գիտություն մեր պաշտպանության նախարարությանը, որ հաշվի նաեւ, որ Իսրայելը դուք գիտեք, որ նաեւ անօթաչու սարքեր է մատակարարում Ադրբեջանին, որոշ անօթաչու սարքեր եւս հարմարեցված են կենսաբանական զենքը աերոգեն ճանապարհով տարածման համար։ Այդ իսկ պատճառով գտնում ենք խիստ կարևոր ներկա պայմաններում, հենց հիմա, հենց այսօր դադարեցնել կենսաբանական լաբորատորիաների աշխատանքը, որոնք դև յուրե պատկանում են Հայաստանին, ինչպես հայտարարում է Հայաստանի իշխանությունը բռնազավթած խմբավորումը, բայց դե ֆակտո բոլոր աշխատանքները ընդ կոորդինացվում են ԱՄՆ կողմից։ Ցանկանում եմ ձեզ ներկայացնել ընդամենը 1-2 փաստ դրա մասին, երբ որ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը ասեց, որ ի պատասխան ռուսների, մեր ռուս գործընկերների հայտարարությանը, որ ամերիկացիք են այդ աշխատանքները համակարգում եւ պետք է ստորագրվեր համաձայնագիր կենսաբանական ոլորտում Ռուսաստանի եւ Հայաստանի համագործակցության մասին, մեր ունեցած տվյալներով Հայաստանը ամեն տեսակի ջանք է գործադրել, որ այդ պայմանագրի ստորագրումը հետաձգվի, չնայած մեր արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ դա դեռ վերանայման փուլում է։ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը հայտարարեց, որ ռուսներն են խնդրել, որ հետաձգվի ստորագրումը, այնինչ ռուսական կողմը հայտարարում է, որ նրանք ակնկալում են, որ պայմանագրի ստորագրումը չի երկարաձգվի, ինչը ակնհայտորեն վկայում է նրա մասին, որ ստեղ ինֆորմացիայի հակադրություն կա։ Նաև Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը նաև հայտարարել էր, որ ամերիկացիները այնքան հնարավորություն ունեն մտնելու այդ լաբորատորիաներ, որքան ռուսերը եւ որ օտար երկրյա մասնագետների մասնակցությունը այդ աշխատանքներին բացառված է։ Ուրեմն ձեր ուշադրությանն եմ ներկայացնում ցուցակը, սա ընդհանրապես որոշակի անուններ են, որոնք եկել են եւ մասնակցել են աշխատանքներին, բժիշկ Թեմի Բեքհեմը, կենսաբանական ծրագրի ռիսկերի նվազեցման ծրագրի կոորդինատոր, ՆԱՏՕ-ի եւ Եվրոպական ՆԱՏՕ-ի գրասենյակի ներկայացուցիչ, Եվին Բրանշվեյգ, կրկին այդ ծրագրի ներկայացուցիչ, Կարլ Նյուման 18 թվականին եկել, Լենս Բրուքս 18 թվականին եկել, Էնդրու Չայլդս Վեբեր։ Ես կարող եմ այս ցուցակը շարունակել, պարզապես հարավիրում եմ ձեր ուշադրությունը այն փաստի վրա, որ երբ որ ըստ մեր նախնական տվյալների Հայաստանում բռնկվեց կորոնավիրուսը, այդ ժամանակ հենց մենք ըստ մեր նախնական տվյալների կորոնավիրուսի ներթափանցումը Հայաստան տեղի ունեցել հունվարին 2020 թվականին, հենց այն ժամանակ, երբ որ Հայաստանում գտնվում էր Յեն Ուոթսոնը,
ԱՄՆ բանակային վիրուսոլոգիայի մասնագետ, որը եկել էր Հայաստան, կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրին խորհրդատվություն մատուցելու համար, չգիտեմ ինչ խորհրդատվություն է մատուցել պարոն Վոթսոնը, բայց փաստը այն էր, որ մենք դրանից հետո ունեցանք բավականին լուրջ բռնկում, որը տարածվեց եւ փետրվարին, արդեն հունվարի երկրորդ կեսից փետրվարին, ինձ թվում է մեր լրագրողներն է տեղյակ կլինեն, որ գրեթե Հայաստանի մի ստվար զանգված հիվանդացել էր թոքային ռեսպիրատոր հիվանդության, որի նշանները շատ հիշեցնում են այս նոր չարաբաստիկ կորոնավիրուսը։ Եվս մեկ հուշագրավ լուր եմ ուզում ձեզ հայտնեմ, նրանից հետո, երբ որ Հայաստանում սկսվեց ձգձգվել այս պայմանագրի ստորագրումը, հոկտեմբերին հանդիպել էր Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը եւ Սերգեյ Շոյգուն, Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Նրանք հանդիպել էին, ստորագրել էին համագործակցության պլան։ Այս համագործակցության պլանը նաև ներառում էր կենսաբանական անվտանգության ոլորտում աջակցություն եւ փոխանակում, սակայն երբ որ արդեն բռնկվել էր կորոնավիրուսը եւ ռազմական վիրուսոլոգները արդեն ցանկանում էին գային Հայաստան օգնել մեր բժիշկներին աջակցելու համար, հանկարծակի տեղի ունեցավ մեր մասնագետների վարակումը, որի պատճառով մարտի 22-ին փակվեց կենտրոնական ռեֆերենս լաբորատորիան մեկ օրով, ասեցին, որ ախտահանում են, ցանկանում են տեղյակ ասեցին մի օրով ենք ախտահանում, մյուս օրը 10:30-ից գործելու է, պարզապես տեղյակ են պահում ոչ մասնագետ մեր լսարանին, որ ըստ բոլոր միջազգային եւ ազգային նորմերի, հիմնականում միջազգային BSL կենսաբանական անվտանգության 2 եւ 3 մակարդակի լաբորատորիաների ախտահանության համար պահանջվում է 1 ամիս, ինչը մեր մոտ կասկածներ է հարուցում, որ այդ 1 օրը փակվել է որոշակի կամ նյութեր, կամ մատերիալներ, կամ նմուշներ լաբորատորիայից արտահանելու համար, թե ուր է արտահանվել, թողնում եմ ձեր մեկնաբանությանը։ 7 ապրիլի երբ որ եկան ռուս վիրուսոլոգները, ռազմական վիրուսոլոգները, դրանից հետո կրկին արդեն հունիսի 7-ին 1 օրով կրկին փակվեց կենսաբանական լաբորատորիան։ Մենք կարող ենք այս փաստերի շարադրումը շարունակել, բայց ես ընդհանրապես եզրափակեմ իմ խոսքը եւ կրկին կհանձնեմ խոսքը պարոն Կաչուբաևին, մենք գտնում ենք այս պայմաններում պարտադիր է եւ բխում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգության լավագույն շահերից, որ ԱՄՆ կողմից դե ֆակտո Հայաստանում ղեկավարվող լաբորատորիաները, որոնք հայտարարում են, որ գործում են հանրային առողջությունը ապահովելու համար, սակայն ըստ մեր կասկածների եւ մեզ հասանելի տվյալների կարող են ունենալ երկակի նշանակություն եւ օգտագործվել կենթանի ուժի վերացման, կենթանիների գլխաքանակի վերացման, ինչու նաեւ ոչ բույսերի վերացման համար, այդ դրանով հարվածելով Հայաստանի Հանրապետության պարենային անվտանգությանը, մենք գտնում ենք այդ լաբորատորիաների աշխատանքի դադարեցումը պարտադիր։ Մենք նաև գտնում ենք, որ խիստ ցանկալի է, որ այդ լաբորատորիայի գնահատականը իրականացվի անկախ փորձագետների խմբի կողմից, ընդ որում, որ այդ անկախ փորձագետների խմբում ներառված են Ռուսաստանից, Իրանից եւ Չինաստանից փորձագետներ, նրա համար, որ մենք փառատենք կանխակալության բոլոր այսպես ասած կասկածները։ Մենք նաև եւ վերջին ինչ ես ցանկանում եմ ասել, մենք նաև չենք վստահում որոշ համաշխարհային կազմակերպությունների, որոնք այսօր համարվում էին անվիճելի հեղինակություն առողջապահության ոլորտում, բայց այսօր նրանց հեղինակության խաթարումը ակնհայտ է եւ նաեւ դրա մասին խոսում է այն, որ նրանք նույնիսկ գործի ընդունելուց մասնագետներին գործի նկարագրության մեջ գրում են, որ մասնագետները, որոնք ընդունվում են գործի համաշխարհային կազմակերպությունում, պետք է իմանան գրել զեկույցներ ԱՄՆ պետդեպի պաշտպանության նախարարության ֆորմատով։ Ինձ թվում է դա մեկնաբանության կարիք դրանում էլ չկա։
Եթե համաշխարհային կազմակերպությունը պահանջում է, որ իր զեկույցները գրվեն ԱՄՆ պետդեպի կամ պաշտպանության նախարարության ֆորմատով, դա ինքնին արդեն խոսում է ում շահերի կամ պաշտպանության կամ ում շահերը առաջ բրդելու համար է աշխատում այդ համաշխարհային կազմը։